Սասնա ծռեր, Բ հատոր, Առաջին մաս, խմբագրեց ակադեմիկոս Մանուկ Աբեղյան, աշխատակցությամբ պրոֆեսոր Կարապետ Մելիք Օհանջանյանի։ Բ պատում, Սասմա ծռեր, պատմեց ապարանցի Մուրադ, գրի առավ Գարեգինս Հովսեփյան։ Դավթի կռիվը Մսրամելքի հետ։ Սանասարին եղավ մեկ տղա, անուն դրին Մհեր։ Մհեր օրը զավուր ջոջցավ, եղավ 15 տարեկան տղա։ Ուրենձիմը սարքեց ու կերթեր ավղուշ ենելու։ Ցերեկ կերթեր ավղուշ ենելու, գիշեր կիկեր ուրտեղ կքներ։ Եղավ որ մեկ առուց փայդա եղավ ջամփներու վրեն։ Կերթծող, գալացող բիրադի կտրեց։ Մարդ չր կար նա ջամփու հետ երթեր։ Սանասար ու իշխաներ նստան, միտ կերեցին, թե իմալ պդի մենք ապրինք, թանգութեն ընկավ սասունա մեջ։ Մհեր հարցուց ուր հոր, թե հորի թանգութեն կընկնի։ Հեր լեսեց, թե առուց մի փայդա եղի ջամփու վրեն, ջամփորդ կտրեց, երթծող գալացող չկա։ Ասեց իմալ առուցն ինչ ասեց։ Ասեց ջանավար է, մարդ կուտե։ Ասեց հերվանց մարդ կուտե, չէ մոտանաս նոր։ Հեր լևերցուց, չէ որ մոտեցար կուտե։ Ասեց հմալ է, ես լուսուն կերթամ, ընձի թող ենի ջարտե։ Հերն ասեց որդի մերթա, կզիկը ջարտե։ Ական չերեց ու գնաց ու մոտեցավ առուցին, առուց լետեսավ, որ մարդ մի եկավ։ Էլավ եկավ ընդուր առաջ։ Երկու մարդ լե տղի հետ գացած էին։ Են երկու մարդ հերու կայնան տղեն մինակ գնաց ու առան իրար։ Մհեր առուծինը սպանեց, քաշեց երկու կտոր երեց, մեկ դրեց ջամփու են խրախ, մեկ են խրախ։ Են երկու մարդ նոր հետ գացած են եկան կայնան մհերի կուշտ։ Մեկ մարդ ջվաբ բերեց սասուն մհերի հոր, թե քու աչք լուս եղնի, քու տղեն առուծին սպանեց։ Չուր մկա մհեր էր, մկավնը ետ եղավ առուծաձև մհեր։ Էմեկ մարդլե մհերի հետ գացին Ասլիմելիքի կուշտ։ Ասլիմելիք բերներ կապեց ճամփեց սասուն։ Մհեր մնաց հոնի, որբևերի կնիկ մի կեր հոն, էդ կնիկ սիրեց։ Եղավ մեկ տղա հետ կնկաց, անուն դրին Մսրամելիք։ Էդ տեղեն մհեր ելավ, եկավ սասուն ուր հոր կուշտ։ Սանասար ուր հոր իշխաներ քոման ու նստան։ Սանասարին ասին, քու տղեն հորի չսկարքի։ Մնաց լուսուն ելավ Սանասար ու գնաց Մելքոն թագավորի կուշտ։ Սանասարը ասեց թագավոր, մեկ աղջիկ քաղքից եղնի, գեղրանուց եղնի, գտնի ստանինք պսակինք մհերի վրեն։ Մելքոն թագավորն ու վազիրն ու Սանասար ամեն մեկ ձի հեծան ու ընկան ճամբախ ու գացին Մանցկերտու բերդ։ Մանցկերտու բերդ Թևաթորոս կա։ Գացին Թևաթորոսի կուշտ, հարցուցին, թե Թևաթորոս տունը։ Ասեցին Թևաթորոս գացերավան։ Ագրադգահ գացին վան։ Հարցին, թե Թևաթորոս հոդ է։ Դոնք լեսին, չէ, բերդի հիմ թալեց, ագրադ կերավ ու գնաց արզրում։ Գացին կեսավոր արզրում ու էնդեղ հարցուցին, Թևաթորոս հոդ է։ Ասեցին բերդի հիմ թալեց, կեսոր կերավ ու գնաց ղարս։ Ու գացին իղարս։ Հարցուցին, թե Թևաթորոս հոդ է, ասեցին բերդի հիմ թալեց, հրամեն կերավ ու գնաց Մանցկերտու բերդ։ Եկան, հասան Մանցկերտու բերդ։ Ջվաբ տարան, թե Մելքոն թագավոր վազիրն ու Սանասար եկան քզի կոնախ։ Էնլե մարդ ճամփեց, առեջ ուրանց առավ ու գնաց։ Թագավորի տեղ ջոկ սարքեց, վազիրին ջոկ ու Սանասարին ջոկ։ Բերեցին չայից կինու բերին, խմին։ Չայ խմին, պրծավ, հաց տվին։ Հաց լեկերան պրծան, հաց վերցուցին ու Թևաթորոս հարցուց Մելքոն թագավորին, թե հորի եկի։ Ասեց եկերինք, որ բարեկամութեն ենինք իրարու հետ։ Ինչ բարեկամութեն ասեց քու աղջիկ պդի տաս մր տղին, մհերին։ Ասեց մհեր, որի դի տղեն է։ Ասեց Սանասարի տղեն է։ Ասեց Մելքոն թագավոր, երբ որ եկերիս, աղջիկ մի փեշքեշ երի ձզի։
ու բերեցին գինի արաղ դրեցին, խմեցին, ուրախութեն որերին, ելան պարկան քնան։ Մնաց լուսցավ։ Լուսում բերին աղջիկ, հեծուցին ձին ու կայնան, ասեցին, թե որ դնենք հետ հարսնախպեր։ Ասեցին, թե քերի թորոսիկ բերեք դնենք հետ հարսնախպեր։ Շնորհակալութեն առան, ընկան ճամբախ, ու եկան հասան Սասուն, ու բերին պսակեցին մհերի վրեն։ Պսակեցին պրծան, Մելքոն թագավոր վազիր ետ դարձան, գացին ուրանց տեղ։ Մհերին եղավ 3 տղա։ Մեկի անուն դրեցին Ցրան Վեգո, մեկի անուն Փոքրիկ Ճնճղիկ, պստիկ տղի անուն լե դրեցին Դավիթ։ Սանասար մեռավ։ Բերեցին մհեր դրեցին ուրանց մեծ։ Տղեկներ եղան 7-8 տարեկան։ Մհերին քյասիբուտեն փակեց։ Երավ 3 տղեն վերցուց ու գնաց ի Մսր։ Չուր մկա Մսրա Ասլիմելիքներ նստուկ։ Մհերի խորտ տղեն ելավ Ասլիմելիքին սպանեց ու նստավ Մսր։ Եղավ Մսրամելիք։ Մհեր առավ ուր 3 տղեն ու գնաց Մսրամելիքի կուշտ։ Ջվապ տարան Մսրամելիքին, թե մհերն եկավ։ Մսրամելիքն ելավ, մեկ թոփ կտրած զարկեց ղոլթուղ ու թուր լե թալեց վիզ ու գնաց մհերի առաջ, ասեց. մհեր, իմ քաղքին դագմիշ մեղնի, իդա իմ թուր, իդա իմ վիզ զարկ ասեց, իդա թոփ կտավ լե փաթու ընձի։ Մհեր ասեց, չէ, քո քաղքին դագմիշ չմեղնի, ես այդ հաշվին չմեկերի։ Աբա ինչ հաշվին ես եկի։ Եկեր իմ ասեց, իմ 3 տղեն տամ քզի պահիս պահպանիս։ Մսրամելիք լե ասեց, ճապաղջուրն ու քոդեն տուր, քու 3 տղեն պահեմ։ Ասեց տվեցի։ Մսրամելիք տղեկներ 3 լե առավ, գնաց։ Մհեր դարձավ, գնաց ուր տուն։ Կսկծվորավ, կսկուց տվեց ուր սիրտ ու էնդեղ մեռավ։ Սասունցիք քերի թորոսիկին բերեցին, դրեցին ուրանց մեծ։ 7 տարի սուկ կապեցին մհերի ետև։ Քերի թորոսիկին լե եղավ 2 տղա, մեկի անուն Խորմանուկ, մեկի անուն Ձինով Օվան։ Սասունա իշխաներ ու տերտեր քոման ու եկան քերի թորոսկի կուշտ։ Եկան սեղան պատրաստին ու նստան։ Բերեցին գինի դրեցին, տերտրոջ ասեց տերտեր, մհերին մեկ հոգոց ասե։ Հոգոց նորսեց պրծավ ու գինին սկսեցին ըլնալ ու տվեցին քերի թորոսկին դե խմե։ Ու քերի թորոսիկ առավ սական ձեռ ու միտ քերեց։ Իմ էթմներ չուրի չերթամ բերեմ, իդաբաժակ իմ բերան չառնիմ։ Խորմանուկ ասեց, քերի թորոսիկ, խմիս խմե, չս խմի, իզին տու թղմարտիկ երթան։ Քերի թորոսիկ լեսեց, հացն ու գինին տեր կենթանի, չուրի ես իմ հետմներ չբերիմ, ես բաժակ իմ բերան չառնիմ։ Իզին երեց, մարդիկ էլան գացին։ Մնաց հարիր ուսցավ։ Ու քերի թորոսիկ ելավ, ընկավ ճամբախ, ու գնաց Մսրամելիքի կուշտ, ասեց Մսրամելիք, տուր իմ տղեկներ տանիմ, ինչ որ պահեցիր բոլ է։ Ասեց քերի թորոսիկ ասեց, քու տղեկներ գան իմ թրի տակով ընցնին, առ գնա։ Քերի թորոսիկ լեսեց, թեղ գան ընցնին։ Մսրամելիք թուր քաշեց կայնավ դուռ։ Տղեկներ լեկան, որ պտի ընցնեն, մեծ տղան Ցրան Վեգոն է, 7 գմշու ղվատ ունի, եկավ խառնցավ։ Փոքրիկ Ճնճղիկ 7 գմշու ղվատ ունի, էլ լևազավ ընցավ։ Նոբատն եկավ Դավթին։ Քերի թորոսիկ նսեց Դավիթ, արի ընցի Մսրամելիքի թրի տկով։ Ասեց, չեմ ընցնի։ Քերի թորոսիկ հարցուց, որի չես ընցնի։ Ասեց, եղավոր ժամանակ ընցավ, ես ուդիկ հող ու ջրի շիրինգինք, մեր մեջ վեճ բացվավ ու կռի վերեցինք, էտ ընձի թրով զարկեց, հբա ես չզարգիմ։ Ասեց, չեմ ընցնի ես դոր թրի տկով։ Քերի թորոսիկ քաշեց, որ զորով տաներ ընցուցեր ու թոթվեց քերի թորոսիկին։ Քերի թորոսիկ գնաց դեն ընկավ, ու Դավթի ղունք առավ քարին ու կրակ տվեց։ Մսրամելիք կրակն ուր տեսավ, վախեցավ, ասեց, առ էդ խադալուն, ընձնե հերցի։
առավ 3 տղեն եկավ, բերեցին վիճակ թալին, թե որ մեկ թագավոր դնինք, վիճակ ընկավ ցրան Վեգոյի վրեն, ու ցրան Վեգոն բերին, դրին թագավոր, Դավիթ լեբերին, երին նախրչի, Դավիթ գնաց մեշեն ուրան կոպալ մի փրցուց, ու դրեց վր փիջին, եկավ նախրի առաջ կայնավ ու քշեց նախիր հանեց սար, Օրն իջավ կեսօր նախիր ժողվեց, բերեց լցեց քաղքի մեջ, քերի Թորոսիկ լարեց հետև փախավ մտավ տերտրոջ տուն, սաղմոց վերուց սաղմոց կսեր, մնաց հարի լուսուն, լուսուն էլի եկավ կայնավ նախրի առաջ, նախիր քոմեց ու քշեց իսար, մեկ լետեսավ որ նախիր մի, մեկ ուրիշ գեղից եկավ էտ սար, գնաց են նախրի տավար ամեն քոմեց, բերեց խառնեց ուր տավրի հետ, Նախրչին եկավ ասեց Դավիթ, են տավարի մներ, հորի քոմեցիր բերիր խառնեցիր քու նախրին, ասեց չէ, էտի մերեկվա տավրից համանցի էտտեղ, ասեց չէ Դավիթ ջան, իմ տավարն է, քու տավար չէ, երկուս եղան աղբեր, Արի ասեց Դավիթ, հով մի շինեմ դու քնի, ես ամեն օր չուր իրիկուն քու տավար կպահիմ, Հով մի շինեց ու Դավիթ մտավ մեջ քնավ, պահեց չուր երկուն տավար ջոկեց տվեց Դավթին բերեց քաղաք, քերի Թորոսիկն եկավ թե Դավիթ որդի, հմեն օրի դավաղթ բի, թե աղեք կեղնի, հմեն օրի դավաղթ կբերիմ, ու Դավիթ գնաց տերտրոջ տուն ու էլի սաղմոցսեց, մնաց չուրի լուսուն էլի նախիր տվեց առաջ քշեց իսար, ու աղբերն է էնդեն բերեց ու խառնեց իրար, նախրչին ասեց աղբեր, ասոր մեր գեղ պատարակ է, գնա մեր գեղ հարիսակի, առնձի հարիսա արի, Դավիթ հելավ գնաց գեղ, են վաղթ գնաց, որ ժամուց դուս են ելած ու եկած են նստած, տերտրներ ու տիրացուկ հլա չեն եկած, ասեց հարիսա լցեք ես ուտիմ առնիմ իմ աղբորն ու երթամ, մարդու մեկ նսեց, Սա բրրե չուրի տերտրներ ու տիրացվեկի կան, նստին հաց քաշին ու հաց օրժնին, դուլե ուտիս ու քո քարսուն պապլե, չխլսի, Գետելինա դերեց, կոպալ իցկեց պղանձի կանտ ու թալեց շալակ ու տարավ սար, եկավ տեսավ, որ աղբեր ընկերա քիթ ու բերժնի վրեն ու կիլա, ասեց աղբեր հորի կիլաս, ռկերիս, որ աղն ու եղ չմ բերի, ասեց արի հրիսենքի, Իրկուն աղն ու եղ վրենքի, ասեց աղբեր, ինչ են իմ հրիսեն, դու որի դա տեղեն գացիր մեր գեղ քարսուն դև եկան, քարսուն կով իմ նախրի միջեն ջոկեցին ու տարան շրջին սարի էնդեն, դե աղբեր ասեց, էլի հրիսակի ես կերթամ, աղբերն էլավ նստավ, էդի կոպալ դրեց թևին ու ճամբախ տվեց առաջ, շրջավ սարի են երես, Դևեր տեսան, որ Դավիթն եկավ փախան մտան երի մեջ, ու ջաղջիկար տվին դեմ ուրանց, Դավիթ գնաց տեսավ, որ քարսուն կովլե մորթած են, լցած են քարսուն կանթեն պղնձի մեջ ու օջախ շինած են դրած օջխի վրեն քլքլան կեփի, Դավիթ վերցուց քարսուն կանթեն պղինձ, շրջեց կրակի վրեն, քարսուն կաշինն է ժողվեց լցեց մջ պղնձին ու գնաց կայնավ երի դուր, քար քաշեց թալեց մեկդեն ու դևեր ասեց, մեկ դուս արեք, դևեր մեկ դուս եկան, մեկ կոպալ զարկեց ու շրջեց, քարսուն լե սպանեց ու մտավ մջ երին, գնաց տեսավ, որ ըդոնց գոմ քարսուն հատ ձի էր կապուկ, օր մեկի քամքի վրեն ձերկը ճղտեր կտղզեր ձերացտակ, գնաց վերև, մեկ քուրակ մեր կապուկ իրեք մինակ, ձեր ճղտեց ձերաց հետ բանցրցավ, հա ասեց, իդա իմ ձին է, եկավ տեսավ, որ ուրանց նստվածք դունիմալ խազինեն բերած են լցած, դարձավ ու դուսելավ, ջաղջիկար տվեց դրան դեմ ու դարձավ, եկավ կոպալն իցկեց պղնձի կանտ ու թալեց փիջի վրեն, ու առավ եկավ են գեղնոր հրիսա էր տարի, եկավ, որ հացկերութեն երացեն պրծած տերտրներ հաց կորնեն, ասեց, ձեն մենեք ձզի մեկ բան կսիմ, կաշիկ հանեց թափեց, ամեկ եկավ ուր տավրի կաշին ճանչցավ,
Դե ասեց, իդապղինց լե տարեք ծախեք, բաժին երեք ձեր տավրի մսի տեղ։ Վայ էիքի ձեր գլխուն ասեց, որ ճանք մի կորեք իմ աղբոր հախից կտրիք։ Ձեր գեղ կենիմ դավթի ավիրած։ Ասին ջանը մար քու խադեն մզնե հերցի, մենք քու աղբոր հաղ չնք կտրի։ Եկավ հասավ աղբոր կուշտ։ Եկավ տեսավ լախբեր կիլա։ Սեց աղբեր, հրիե պիլաս, դարդ կենիս թե աղն ու եղ չեմ բերի, էլի հրիսենքի, իրկուն գնա աղն ու եղ լևրենքի։ Սեց աղբեր ինչ ենիմ, իմ նախրի միչեն քարսուն կով է տարած, ես չիլամ, որ բդիլա։ Սեց տարերիմ, կովերու կաշին տեր բտեր երերիմ։ Ասեց թամբի իմ երի, մեկ ճանք կորեք քու հախից բդի չկտրին։ Օր կտրին ընձի ասե, կերթամ գեղ կենիմ դավթի ավիրած։ Ասեց, էլի իմ տավարջոք է ես երթամ։ Ասեց, դրկեսորա, ես վաղթ դոր կտանիս նախիր։ Ասեց, չէ, բդի իմ նախիր ջոգիս ես երթամ։ Ջոգեց նախիր, տվեց առաջ։ Քշեց նախիր, լծեց սասունամեջ, քերի թորոսիկ նեկավ առաջ, թե շուն շամ որդի։ Պլեչկերի տղա, իդա նախրի վաղթա որ դու բերերիս։ Դավիթ լևերցուս թե քերի թորոսիկ, մունատ կենիմ, ընձի նախրորդ ուտենից ազատ ենիս։ Երթան կզի դունյալգի մալ խազինեն տամ ընձի ազատ երա։ Քերի թորոսիկ ասեց, դե քել է տեսնիմ։ Ու Դավիթ ընկավ առաջ, քերի թորոսիկ լեհեդև, գացին էլանսար հասան դևերու երին։ Մտան երի մեջ, քարսունձի կարհոնի։ Ու ձյան դուս քաշեցին, 39 բարձան։ Ու Դավիթ քերի թորոսկին ասեց, իդա մեկ ձին կիտասնձի, ձիուանուն լե քուրկե ջալին։ 39 ձին բարձան, Դավիթ հեցավ քուրկի ջալին, ընկան ճամբախ։ Եկան հասան սասուն, ու բերեցին լծեցին թագավորի խազինեն, ու Դավիթ գնաց տերտրոջ տուն, սաղմոց առավ ձեր, սաղմոց ասեց։ Մնաց 150, ուրին համար մեկ բազա բռնեց, քուրկե ջալին դուս քաշեց ու հեցավ ու գնաց ավխուշ ենելու։ Գնաց արդ մի կորկի ռաստ եկավ, ու բազեն թողեց մջ կորկին, ու բավականի լոր բռնեց։ Առավ լորեր ու ետ դարձավ եկավ տերտրոջ տուն, լորեր իստկեցին էպին ու կերան, մնաց 150։ Ու քուրկե ջալին դուրս քաշեց, հեցավ ու գնաց կորկի արտնուվե։ Կորեք պարվուն էր, բառավ ասեց, երթամ իմ կորեք տեսնիմ լավ եղերա։ Եկավ տեսավ, որ 3 կորին տրորած երած գետին, ասեց աստծու մեկիկ բարով, կորկի տրորող ընձի ռաստ կեր։ Դավիթ գնաց ձիով տեսավ, օրեն դեն Դավիթ նեկավ, ասեց, գրողս քզի տանի Դավիթ, դու հորի 3 կորին տրորեցիր երիր գետին։ 7 ջան ենք, 7 կորի կորեք երցանուկ։ Ասեց որ ղոչաղիս, հորի չսերթակու հոր ճապաղ ջուրն ու կոդեն չես ավիրի։ Ասեց, վիր ձերնա իմ հոր ճապաղ ջուրն ու կոդեն։ Ասեց, մսրամելիքի ձերնա։ Ձեր տարավ ջեպ, մեկ ճանք ոսկի տվեց պարվուն, ասեց, տարք ու երեխեք պահա, ընձի չանիցիս, պարավ օրշնեց ու գնաց։ Դավիթ ձին քշեց գնաց կոդեն, գնաց Էլաղասու դուրն իջավ։ Էլաղասին կանչեց ուր ժողովուրդ ու առավ եկավ էդտեղ։ Ու ժողովրդին ասեց, թե իդա մեր հին աղի տղենա, եկերա ասեց, ամեք դիձեր կարողութենի գորա, փեշքեշ բերեք մեր հին աղի տղին։ Ամեք ուր կարողետենի գորա, փեշքեշ բերեցին Դավթին։ Դավիթ հարցուց, թե էդ ինչ է կիտակնձի։ Էլաղասին ասեց, թե դու մեր հին աղի տղենիս, եկերիս քզի փեշքեշ կիտանք, ասեց ես եկերիմ 7 տարվան խարջ ու իմ խարաջ կուզիմ, որ 7 տարվան խարջ ու խարաջ ուզեց, ալաչղի պետեր քաշին ու զարկին Դավթին, ու Դավիթ հեցավ ուրձին, մալն ու ոչխարն ու դևեն քշեց, տարավ լցեց սասում, որ բերեց լցեց սասում մալն ու ոչխար,
Քերի Թորոսիկն եկավ առաջ ասեց շուն շանվորտի, պլեչկերի տղա, ետ ինչ երեցիր, ասեց ինչ է մերի, ասեց հորի գացիր դու ճապաղջուրն ավիրեցիր, ասեց ավիրեցի իմ հոր մուլքնա, օր քու հոր մուլքնա ավիրեցիր, պիրաբադի ջվաբն ու խոզբադուն իմալ բդի տաս ասեց, ես կերթամ բանցրիկ մարաթուկ աղոտ կենելու, Դավիթ լե գնաց տերտրոջ տուն, սաղմոց առավ ձեր, սաղմոց ասեց. Պիրաբադին ու խոզբադին խոշուն երեցին ու եկան Սասունա վրեն կռիվ, ու Սասունա չորս կողմ փաթեց խոշուն ու նստավ. Լուսուն ցրան վեգոն ելավ լվացվելու, տեսավ աստղին հսապ կա, խոշունին հսապ չկա, ու փախավ մտավ ներս ու դարգահներ տվեց հողել, Քերի Թորոսիկ ելավ լվացվելու իշկեց տեսավ աստղին հսապ կա, խոշունին հսապ չկա, Քերի Թորոսիկ եկավ ու տերտրոջ տուր կայնավ, Դավթին խանչեց, դուս հանեց ու ասեց շուն շանվորտի, հորի գացիր ճապաղջուրն ու քոդեն ավիրեցիր, Դավիթ լեսեց իմ հոր մուլքն է ավիրեցի, ասեց քու հոր մուլքն է ավիրեցիր, հմա պիրբադին ու խոզբադին խոշուներած եկացին քու վրեն, Դավիթ ասեց ես լե կերթամ էդոնց կռիվ կենիմ, Յա աստված ընձի կիտա, յա էնոնց կիտա, ու Քերի Թորոսիկ գնաց աղոտ կենելու բանցրիկ մարաթուկ, Դավիթ քուրիկ ջալին դուս քաշեց ու հեծավ, քշեց խոշունի մեջ, խոշուն ջարտեց, պիրբադին ու խոզբադին բռնեց, ակրեկ քանդեց ու շարեց ի ճակատուրանց, ու հեծծծուց ձյանք ու ասեց ջուապ տարեք ձեր աղին, ջուապ տարան Մսրամելքին, Մսրամելիք հարցուց թե եդ ինչ օրի կնգի, ասեց Դավիթն է մզի իդմլայերի, ասեց Դավիթ երկու երեխենի, եդիմալ ծզի իդմլայերի, ասեց գինա սիդատեղի Դավիթն է, մեկ անձնաուր մե դարձե Դավիթ, Մսրամելիք խոշուն երեց ու կոմեց, 7 տարի խոշուն երեց, Են խդր խոշուն երեց, որ աստղին հադին հսապ կեր, խոշունին չկեր, խոշուն գիշեր քաշեց ու եկավ, մերն ու քուրլը հետն եկան, գիշեր եկան հասան Սասուն, ու Սասունա չորս կողմ փաթեց խոշուն, հմալ փաթեց, որ խոշուն եկավ առավ իրար, լուսուն ցրան վեգոն ելավ լվացվելու, տեսավ որ աստղին հեսապ կեր, խոշունին չկեր, հետ դարձավ փախավ մտավ ներս, Քերի Թորոսիկ ելավ լվացվելու, Քերի Թորոսիկ ելավ տեսավ, որ աստղին հադին հսապ կա, խոշունին չկա, Քերի Թորոսիկ եկավ, կայնավ տերտրոջ դուր, ու Դավիթ խանչեց հանեց դուս, Դավիթ դուս եկավ, ու ասեց տո տղա, էդ ինչ օին էր հանիր մր գլող, ասեց ինչի մերի Քերի Թորոսիկ, ասեց գացիր ճապաղջուրն ու քոդեն ավիրեցիր, հլա ինչի սերի, Գինաս էդի պիրաբադին ու խոզբադինը ասեց, էդի Մսրամելիքն է, հնդա ամիրեն է, ու Բաղդադու խալիֆեն է, ու քու մեծ աղբերն է, դու դոր ջուապ իմալ բդիտաս, ասեց Քերի Թորոսիկ եղած նեղեր է, բան է պատահեր է, իմալ են ինք, Քերի Թորոսիկ ասեց, ես կերթամ բանցրիկ մարաթուկ, մեկ սպնշան մի կահոնի, հանիմ ու բերիմ, Սպնշան ենտեղեն հանեց ու բերեց տվեց Դավթին, Դավիթ համբուրեց, դրեց ծոց, Քերի Թորոսիկ հարցուց թե Դավիթ, իմալ կերթաց կռիվ Մսրամելիքի հետ, ասեց Քերի Թորոսիկ, 7 օր գառումիզ բրնձով փլավ չուտիմ, Մսրամելիքի հետ կռիվ չմենի, ու քուրկե ջալին դուս քաշեց Դավիթ, հեծավ քուրկե ջալին, Քերի Թորոսիկ ասեց, մեկ թեթև բարդի ծառ մի ունիմ, դնիմ վր փիջիս ու երթամ բանցրիկ մարաթուկ, ու գնաց բանցրիկ մարաթուկ, ծառ դրեց կշտի հետ ու աղոտ կերեց, Դավիթ ձին քշեց գնաց խոշունի մեջ, 3 օր շուռ եկավ խոշունի մեջ, Մսրամելիքի չադր չր գտնի, գնաց ու գտավ ու տեսավ, որ չադր կբանցրնա, կցածրնա, ասեց կեղնի դա եղնի Մսրամելիքի չադր, եկավ ընդոր չադրի կշտի հետ ձիուց իջավ,
Ուրին մեկ պստի չադր մի կեր, զարկեց Մսրամելիքի չադրի կուշտ, ձին կապեց ուր չադրի դուր ու մտավ չադրի մեջ քնավ։ Մսրամելիք քնուկ տեղեն իմցավ, ուր քրոջ ճամփեց ջրի։ Քուր տեսավ, որ մեկ չադր մի ուրան չադրի կուշտ զարկուկ էր, ասեց, «Էդ ինչ չադր պդի եղնի»։ Գնաց տեսավ, որ չադրի մեջ մեկ մարդ կեր պարկուկ։ Գնաց մոտեցավ, տեսավ, որ շատ խորոտ էր։ Ուր ջուր տանել մտահան երեց։ Իբրուղ դարդակ տարավ Մսրամելիքին։ Մսրամելիք հարցուց, թե աղջի, հորի ջուր չբերեցիր, դարդակ իբրուղ բերիր։ Ասեց Մսրամելիք, մեկ մարդ եկեր է մր չադրի կուշտ ուր չադր զարկերա։ Գացի են մարդ տեսա ու մտեհան երեցի, ջուր չբերեցի։ Որ հմալ է ասեց, գնա են մարդ խանչաբի։ Մսրամելիքի քուր գնաց ու Դավիթին խանչեց բերեց, ու եկավ էդտեղ նստավ, 7 նոր բրինձ փլավ ու գարումիս կերավ Մսրամելիքի հետ։ 7 նոր օր թմավ, ելավ հեծավ ուրձին, չադրվերուց եկավ տերտրոջ տուն, ուր շորեր փոխեց, ուրիշ շոր հակավ, ուրիշ ձիմի հեծավ, եկավ կայնավ Մսրամելիքի չադրի դուր ու ուսեց, «Յարո, քու վախտին հազր կեցի»։ Մսրամելիք հարցուց, թե «Որն ես դու»։ Թե «Ես Դավթի չիբուկչին իմ»։ Դարձավ եկավ Դավիթ, եկավ քուրկե ջալին դուս քաշեց, թամքեց ու գամեց, ուր շորեր հակավ, սփ նշան համբուրեց, ծոց դրեց ու ձին քշեց, եկավ Մսրամելիքի չադրի դուր։ «Յարո, քու վախտին հազր կեցի»։ Ասեց, «Դու որն ես»։ Ասեց, «Ես Դավիթն իմ, Մսրամելիք»։ Ասեց, «Էլի դատեղ կռիվ ենինք, յա Աստված ընձի կիտա, յա քզի»։ Ու Մսրամելիք սիլահվորավ ու չադրից դուս եկավ։ Մսրամելիք Դավթին ասեց, թե «Արի կռիվ չենինք»։ Ասեց, «Չէ, չեղնի, պդի կռիվ ենինք»։ Մսրամելիքն ասեց, «Դավիթ, իմալ կռիվ ենինք»։ Ասեց, «Ես կչոքիմ, դու թրով ընձի զարկ»։ Դավիթ չոքավ։ Մսրամելիք ասեց, «Դավիթ, արի ես քզի կեղնիմ խուլ, կռիվ չենինք»։ Դավիթ ասեց, «Չեղնելոց բան է, ընձի օր չոքցուցիր, քու դրբ զարկ»։ Մսրամելիք մեկ թուր թալեց Դավթին ու հարցուց, «Իմալ ես Դավիթ»։ Ասեց, «Սփ նշանի զորութենով ինչ որ ընձի լումի խած է»։ Ասեց, «Արի դրբ մլե զարկ»։ Ասեց Դավիթ, «Քզի կեղնիմ փոշեհան, կռիվ չենինք»։ Ասեց, «Չէ, չեղնելոց բան է, դրբ մի զարկերիս մեկ լեզարկ»։ Եկավ մեկ դրբ լեզարկեց։ Ասեց, «Իմալ ես Դավիթ»։ Ասեց, «Սփ նշանի զորութենով ինչ որ մեկ լուխած է»։ Արի են մեկ դրբ լեզարկ ու պրծի։ Են մեկ էլ դրբ լե եկավ զարկեց, Դավիթ թրավ ելավ կայնավ, ասեց, «Դորքունն է, արի չոքի», բերեց ու չոքցուց։ Դավիթ քաշեց ուր թուր նոր պդի զարգեր, Մսրամելիքի մերն եկավ, թե «Դավիթ, էդ մեկ դրբ բախշե ընձի»։ Ահա ասեց, «Իդա մեկ դրբ բախշեցի քզի»։ Ու թուր քաշեց էլի պդի զարկեր, քուրն եկավ, թե «Դավիթ, իդա մեկ դրբ լե բախշե ընձի»։ Հա ասեց քուրիկ, «Իդա մեկ դրբ լե բախշեցի քզի»։ Ասեց, «Բերեք Մսրամելիք պարկցունք, ինչ խդր ձզի թաղիս, կարպետ, փալաս կա, լցեք վրեն ու ես իմ մեկ դրբ պիտի զարկիմ»։ Բերին լցին վրեն։ Ու սփ նշան խանչեց ու եկավ զարկեց, զարկելուն կտրեց, մեկ գազլե իջավ գետին։ Ու հեծավ ձին, ընկավ խոշունի մեջ, խոշուն ջարդեց ու գնաց։ Գնաց տեսավ, որ մեկ մարդ կայներա խոշունի առաջ, ձին հեծուկ մզրախլե ձեր, քշեց ընդոր խոշունի վրեն։ Ասեց, «Դավիթ, իմ խոշունին դագմիշ մեղնի»։ Դավիթ հարցուց, թե «Դու որ կողմի մարդն ես»։ Ասեց, «Ես արևելոց կողմի մարդն եմ»։ Ասեց Դավիթ, «Իմ խոշունին դագմիշ մեղնի, արի ես դու ահտու շարտ ենինք»։ Ասեց, «Ինչ ահտու շարտ ենինք»։ Ասեց, «Մկա ես լե ազապ, դու լե ազապ, մենք որ կարգվանք,
քզի տղա եղավ ընձի աղջիկ, իմ աղջիկ տամ քու տղին, քզի աղջիկ եղավ ընձի տղա, դու աղջիկ տուր իմ տղին։ Վերի դեն Աստված վկա բռնին, ներքի դեն լե Դավթի տկիծին, ու ենի քաշեց ուր խոշուն գնաց։ Դավիթ լե գնաց Մսր, նստավ թագավոր։ Դավթի ձեն ընկավ աշխարհք, թե իդմլա մեկ խոչախութե նրեց։ Խաբար որտեղ են տանք, խաբար կապուտ կողից տանք, խանդուտ խանումից տանք։